Վերաքննիչ քրեական դատարանը նախագահությամբ դատավոր Ռուզաննա Բարսեղյանի հրապարակել է Սերժ Սարգսյանի եղբոր Լևա Սարգսյանի, հայտնի է որպես Լևոն Սարգսյան, խափանման միջոցի գործով դատական ակտ, ըստ որի Սարգսյանի նկատմամբ ընտրված կալանավորման որոշումը մնացել է օրինական ուժի մեջ։ Այս մասին հետքի հարցին ի պատասխան հայտնեցին գլխավոր դատախազության հանրային կապերի բաժնից, միաժամանակ նշելով, որ դատարանը մերժել է մեղադրանքներից մեկով խափանման միջոցի վերաբերյալ առաջին ատյանի դատարանի կողմից կայացված որոշման դեմ դատախազության ներկայացրած վերաքննիչ բողոքը։ Մեր հարցին արդյոք որ մասով վճռաբեկ բողոք ներկայացվելու է դատախազությունից ասացին, որ որոշում կկայացվի դատական ակտի հիմքերին ծանոթանալուց հետո, դատախազությունը դատական ակտի վերաբերյալ այլ մանրամասներ չի հայտնում։ Մեզ հայտնի է դարձել, որ կալանքի խափանման միջոցի կիրառման պայմանի առկայության նկատմամբ խնդիրն այն է, որ ըստ առաջին ատյանի դատարանի Լևա Սարգսյանին մեղադրվող հոդվածներից մեկի դեպքում առկա չէ հիմնավոր կասկած, առ այն, որ նա կատարել է իրեն վերագրող արարքը։ Այս մասով է, որ դատախազությունը բողոք է ներկայացրել։ Նկատի ունենալով, որ դատախազության բողոքը մերժվել է, ստացվում է, որ վերաքննիչ քրեական դատարանը ևս գտել է, որ Սարգսյանին վերագրվող արարքներից մեկում առկա չէ հիմնավոր կասկած։ Նշենք, որ Լևա Սարգսյանը մեղադրվում է ապօրինի հարստացման և հայտարարագրման ենթակա գույքը թաքցնելու մեջ, դատարաններն ամռանից քննում են նրա խափանման միջոցի հարցը։ Հայտարարագրման ենթակա գույքը թաքցնելու և ապօրինի հարստանալու դեպքերի արդիվ քրեական գործը հարուցվել է պետական եկամուտների կոմիտեի քնչական վարչությունում, փոխանցվել հատուկ քնչական ծառայության վարույթ։ Այս մասի շրջանակներում մեղադրյալի կարգավիճակ ունեն նաև Սարգսյանի որդին և դուստրը Նարեկ և Անի Սարգսյանները։ Ըստ ՀԿՑ-ի կողմից տարածված հաղորդագրության, ԺԼՋ Project Company ՍՊ բաժնետեր Նարեկ Սարգսյանի բնակության վայրում կատարված խուզարկության ընթացքում հայտնաբերվել և արգրավվել են նրա իր հետ համատեղ բնակվող հոր Լևա Սարգսյանի և քրոջ Անի Սարգսյանի անվամբ 2017 թվականի երկրորդ կիսամյակի ընթացքում որպես ավանդ ՀՀ-ում գործող բանկերից մեկում ներդրված շուրջ 6 միլիոն 800 ԱՄՆ դոլար գումարով ավանդի պայմանագրեր։ Քննության պարզվել է նաև, որ ՀՀ հատուկ հանձնարարություններով դեսպան պաշտոնատար անձ հանդիսացող Լևա Սարգսյանն ու վերջինիս դուստրը 2017 թվականի հաշվետու ժամանակաշրջանի համար հայտարարատու պաշտոնատար անձի համար սահմանված դեպքերում և կարգով ՀՀ բարձրաստիճան պաշտոնատար անձանց էթիկայի հանձնաժողով են ներկայացրել իրենց գույքի և եկամուտների հայտարարագրերը, որտեղ չեն հայտարարագրել իրենց կողմից որպես ավանդ ներդրված գումարները և թաքցրել են դրանք։ Ինչը հանգեցրել է Լևա Սարգսյանի և Անի Սարգսյանի մասով առանձնապես խոշոր չափերով գույքի չհայտարարագրմանը, ինչպես նաև հաշվետու ժամանակահատվածում նրանց գույքերի ավելացում նեականորեն գերազանցել է նրանց օրինական եկամուտները, ինչը ողջամտորեն չի հիմնավորվում հայտարարագրերով, այսինքն վերջիններս ապօրինի հարստացել են։ Պարզվել է նաև, որ Նարեկ Սարգսյանը նույնպես թաքցրել է հայտարարագրման ենթակա գույքը։ 2017 թվականին հաշվետու ժամանակահատվածում նրա գույքի ավելացում նեականորեն գերազանցել է նրա օրինական եկամուտները, ինչը ողջամտորեն չի հիմնավորվում հայտարարագրերով, այսինքն վերջինիս նույնպես ապօրինի հարստացել է։ Սարգսյանի նկատմամբ այս գործի շրջանակներում հայտարարվել է հետախուզում և առաջին ատյանի դատարանը հուլիսի 7-ին նրա նկատմամբ խափանման միջոց է ընտրել կալանավորումը։ Այդ ժամանակահատվածից առ այսօր փաստորեն քննվում են խափանման միջոցի վերաբերյալ բողոքներ, մասնավորապես Սարգսյանի նկատմամբ կալանքը խափանմամբ միջոց ընտրելու վերաբերյալ հուլիսի 7-ի որոշումը։ Սարգսյանի պաշտպանական կողմը բողոքարկվել է վերաքննիչ դատարան, որտեղ գործը բեկանվել ու ուղարկվել է առաջին ատյան նոր քննության։ Առաջին ատյանի դատարանը նորից հիմնավոր է համարել Սարգսյանի կալանքը, սակայն ինչպես արդեն նշեցինք, կալանքի պայմանի հետ կապված խնդիր է տեսել և այս դատական ակտը նորից բողոքարկվել է վերաքննիչ դատարանում։ Առաջին ատյանի այս դատական ակտի դեմ տարված բողոքներն են, որ վերաքննիչ դատարանում դատավոր Ռուզաննա Բարսեղյանի նախագահությամբ քննվել են։ Նշենք, որ Լևա Սարգսյանը մինչև այժմ գտնվում է հետախուզման մեջ։ ԱԱՑ նախկին տնօրեն Արթուր Վանեցյան նորեր առաջ լրագրողների հետ զրույցում ասել է, որ նրա գտնվելու վայրը անգամ հասցեն իրավապահներին հայտնի է, սակայն նրան Հայաստան բերելու կապակցությամբ դժվարություններ կան։ Նաիրի Հունանյանի քաղաքական հայրիկ Վազգեն Մանուկյանը պետք է մեկուսացվի, տերրորի կոչեր անելու հնարավորությունից պետք է զրկվի, Ռուբեն Մեհրաբյան։ Factor TV-ի հարցազրույցը հանուն Հանրապետության կուսակցության ղեկավար Մարմնի անդամ քաղաքական մեկնաբան Ռուբեն Մեհրաբյանի հետ։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը ԶՈՒ գլխավոր շտաբ է այցելել, հանդիպելով իր հրաժարականը պահանջող գեներալներին։ Արդյոք այսպիսով լուծում է ստանում գեներալի տետ քաղաքական իշխանություն լարվածությունը։
Ինչպես ես տեսնում եմ, մենք այդ ճգնաժամի հանգուցալուծման վերջին փուլում ենք գտնվում։ Այո, հանգուցալուծվելու է, չի կարող չհանգուցալուծվել, որովհետև դրա չհանգուցալուծման հետևանքները բոլորին պարզ են եւ հասկանալի, ինչպես նաեւ պարզ է ու հասկանալի է, որ դա որևէ մեկին բացի մեր պետության ուղակի թշնամիներից ձեռնտու չէ։ Այն գեներալներն ու գնդապետերը, որոնք վարչապետի հրաժարականն էին միացել, ինչպես են աշխատելու այս կառավարության հետ։ Գիտեք ինչ կա, գեներալներն ու գնդապետերը վարչապետի հետ չեն աշխատում, նրանք աշխատում են գլխավոր շտաբի պետի հետ, պաշտպանության նախարարի հետ եւ ընդհանրապես բանակը գործ ունի քաղաքականության հետ եւ քաղաքացիական իշխանության հետ, որին նա ենթարկվում է, դրա հետ կապված այս բոլոր հրապարակային հայտարարություններն ուղղակի անընդունելի են։ Նրանց առաքելությունը ոչ թե քաղաքական իշխանությունը գնահատականներ տալն է, այլ նրանց առաքելությունը ներկայում այն է, որ պետք է ունենանք 5-րդ սերնդի պատերազմին պատրաստ բանակ համապատասխան կարողություններով։ Այդ իմաստով նրանց առնչությունը քաղաքական իշխանության հետ պետք է վերաբերվեն բացառապես այդ խնդրի լուծմանը։ Արտահերտ ընտրությունների մասին քաղաքական իշխանության վրա է դնում այդ ընտրությունները կազմակերպելու պատասխանատվությունը, բայց ինչպես հասնել դրան, երբ չկա համաձայնություն քաղաքական ուժերի միջև, ընդհանրապես անհրաժեշտ է հասնել այդ համաձայնությանը։ Իմ տպավորությամբ համաձայնության հասնելու ռեսուրսը վերջանալու վրա է, բայց մյուս կողմից էլ իշխանությունը պետք է շատ մեծ հույս չունենա, որ նրան կհաջողվի հասնել այդ կոնսենսուսին։ Ի վերջո այդ ուժերն այսօր սպասարկում են միմիայն այլ ուրակարգ, որը դեմ է մեր պետության քաղաքացիների շահերին։ Իշխանությունը պետք է նախաձեռնությունը վերցնի իր ձեռքը և այդ օրակարգը տանի առաջ օրենքի տառին և ոգուն համապատասխան։ Այդ իմաստով պետք է շուտափույթ ընդունվի սահմանադրության դրույթը, որը թույլ կտա ԱԺ-ին ինքնալուծարվել և հարցը փակվի։ Ընտրությունները պետք է կայանան որոշակի նախապատրաստական աշխատանքից հետո, դատական համակարգում մեծ աղբահանությունը պետք է շատ արագ իրականացվի։ ԲԴԽ-ի նոր անդամները Գագիկ Ջահանգիրյանը, Դավիթ Խաչատուրյանը բաց տեքստով ասացին, որ դրա համար չկա որևէ սահմանադրական խոչընդոտ, ի հեճուկս այն իրավաբանների, որոնք խորհրդատվություն են մատուցում գործադիր իշխանությանը։ Իրավիճակը հանդարտեցնելուց հետո երկիրը պատրաստ կլինի ընտրության։ Իսկ հանդարտեցնել ասելով, ես նկատի ունեմ առերևույթ հանցագործություն արած մարդիկ պետք է մեկուսացվեն, ես նկատի ունեմ բռնության ահաբեկչության բանակի իշխանությունը, չի ենթարկվելու եւ հաշվեհարդարի կոչեր անելը։ Այդ տոքսիկ սեգմենտը պետք է քրեորեն հետապնդվի, գլխով պետք է պատասխան տան այն կոչերի համար եւ իրավիճակի հանդարտացումից հետո երկիրը պետք է գնա արտահերտ ընտրությունների։ Լավատես չեք, որ կհանդարտվի իրավիճակը։ Կարծես թե լարումը քաղաքական բրենդ եւ մարտավարություն է դարձել։ Ով է ասել, որ բնակչության 0.001%-ը պետք է պարտադրի իր օրակարգը քաղաքացիների ջախջախիչ մեծամասնությանը, բռնի գործողությունների, պետական ինստիտուտների մուտքերին արգելափակելու միջոցով, ով է իրենց տվել այդ բարոյական իրավունքը։ Վազգեն Մանուկյանին մեղադրանք առաջադրվեց քրեական օրենսգրքի 301-րդ հոդվածով։ Նրա կողմնակիցները հայտարարում են քաղաքական հալածանքի մասին իրենց առաջնորդի նկատմամբ։ Ինչ կասեք։ Նա պետք է մեկուսացվի հասարակությունից, դա քաղաքական հալածանք չէ, տերորի կոչեր անելն ընդդիմադիր գործունեություն է, ուրեմն այդ անձը, որ նաև Նաիրի Հունանյանի քաղաքական հայրիկն է, պետք է զրկվի տերորի կոչեր անելու հետագա հնարավորություններից, հարուցված է քրեական գործ, որը պետք է հասնի տրամաբանական ավարտին։ Ռևանշիստների մոտ տոտալ մանթրաժ ու հուսահատություն է, սկսել են իրար հույս տալ, սփոփել, բայց մի բան չեն հասկանում։ Որ ռևանշիստների մոտ տոտալ մանթրաժ ու հուսահատություն է, իրար սփոփում են, իրար հույս են տալիս, իրար դուխ են տալիս, ամենահետաքրքիրը իրար քլնգելն է, իրար հայհոյելն է։ Այն գլխից պետք է հասկանայիք, երբ 2-3000-ը ներկայացնում էիք տասնյակ հազարավորներ, երբ այդ 2-3000 մարդու կարծիքը ներկայացնում էիք որպես ժողովրդի կարծիք, երբ փողով մարդ էիք բերում, երբ ֆոնոգրամայի ծափերը ներկայացնում էիք բազմահազար մարդկանց հավանություն։ Այն գլխից պետք է հասկանայիք, որ քաշող եզը ծեր ու հիվանդ է, որ սելը քաշում է 20 տարի ժողովրդին կեղծած սելվորների մահակի տակ, նրանցից մի խուրձ յոնջայի դիմաց։ Այն գլխից պետք է հասկանայիք, որ ձեր սայլի անիվները ժողովուրդը դեն է շպրտել ու ձեզ նույնպես չշարունակեն։ Հավաքեք ձեր վեշերը և գնացեք տներով։ Լյովա Եղիազարյանի Facebook-յան էջից։